Ջինիշյանի անվան հիշատակի հիմնադրամն արդեն երկար տարիներ իրականացնում է ծրագրեր նվիրված երիտասարդության ներգրավմանը, Հայաստանի Հանրապետության քաղաքական հասարակության և ժողովրդավարության զարգացման մեջ։ Համահունչ ընթանալով Հայաստանի Հանրապետության կողմից իրականացվող ՓՄԶ-ների զարգացման ծրագրին, հիմնադրամը համագործակցելով ԱՄՆ-ի դեսպանատան հետ նույնպես փորձում է իր լուման ունենալ երիտասարդության մասնակցությանը խթանելուն, ուստի իրականացնում է փոքր և միջին ձեռնարկատիրության վերաբերյալ մի ծրագիր, որի նպատակն է ավելացնել երիտասարդների տեղեկացվածությունը և ուղղակի գործնական մասնակցությունը։ Շատ ուրախ ենք, որ մենք հիմա հնարավորություն ունենք համագործակցելու Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան հետ և համագործակցաբար իրականացնելու փոքր և միջին ձեռնարկատիրության վերաբերյալ մի ծրագիր, որի նպատակն է ավելացնել երիտասարդների տեղեկացվածությունը և ուղղակի գործնական մասնակցությունը ձեռնարկատիրական ոլորտում։ Նախագիծը բաղկացած է մի շարք հեռուստաձրագրերից, նվիրված փոքր և միջին ձեռնարկատիրական ծրագրերին և երիտասարդների կողմից իրականացվող մի շարք բանավեճերից։ Դասընթացների ընթացքում քննարկվում է բիզնեսի վերաբերյալ արդեական և կարևորագույն խնդիրներ, դրանց լուծման տարբերակներ ու ուղղություններ։ Իմ նպատակը գործարար դառնալն է և իմ սեփական երկրում աշխատատեղեր ստեղծելը և ձեռնարկատիրական գործունեություն ծավալելը։ Ես նաև մեծ հաճույքով մասնակցում եմ Ջինիշյան հիշատակի հիմնադրամի և ԱՄՆ դեսպանատան կողմից կազմակերպվող բանավեճերին, որտեղ սովորում եմ, թե ինչպես պետք է քաղաքակիրթ ձևով և հիմնավորված ներկայացնեմ իմ սեփական տեսակետները, որինց հետագայում հնարավորություն կտա, երբ որ ես հայտնվեմ տարբեր կոնֆլիկտային իրավիճակներում, մարդկանց հետ քաղաքակիրթ ձևով ներկայացնեմ իմ տեսակետը և փոխզիջումային ձևով կամ խնդրի լուծմանը։ Այս սեմինարին մասնակցել է և առհասարակ նմանատիպ սեմինարներին մասնակցել է հնարավորությունը տալիս նոր ինֆորմացիա ձեռք բերել տարբեր աղբյուրներից, որոնք հավաստի տվյալներ են և հետագա առաջին քայլերը անելու համար մեծ հարթակ կարող են հանդիսանալ, ինչպես նաև նմանատիպ կապերի հաստատումը, որը ևս կարող է օգտակար լինել կոնկրետ այս պարագայում փոքր միջին ձեռնարկություն սկսելու համար։ Շատ ուրախ եմ, որ Ջինիշյան հիշատակի հիմնադրամը ԱՄՆ-ի դեսպանատան հետ համատեղ կազմակերպում է նմանատիպ սեմինարներ, որոնք հնարավորություն են տալիս ավելի մեծ ինֆորմացիա ստանալ և հետագայում իհարկե իրականացվում են բանավեճեր, որոնք թեման հասանելի են դարձնում հասարակության տարբեր շերտերին։ Ծրագրի նպատակն է ոգևորել երիտասարդներին և դրդել նրանց մտածել Հայաստանում բիզնես ունենալու մասին, հաստատել, որ շատ կարևոր է Հայաստանում զարգացնել փոքր և միջին ձեռնարկատիրությունները, քանի որ յուրաքանչյուր զարգացման և առողջ տնտեսության մեջ այն ունի կարևորագույն դեր, և վերջի վերջո բարձրացնել տեղեկացվածության աստիճանը, որը համարվում է ճիշտ ժողովրդավարական քաղաքականություն, ասում է Վիոլետա Տլենդեսը։ Կարծում եմ, որ այս գաղափարը շատ արդյունավետ է, քանի որ ազատ շուկայական տնտեսության մեջ մանր և միջին ձեռնարկատիրությունների դերը շատ մեծ և անփոխարինելի է։ Այսպիսով, կարևորագույն նպատակն է աջակցել, նեցուկ լինել և ոգևորել երիտասարդներին, ինչպես նաև խոսել այն խնդիրների մասին, որոնց նրանք հավանաբար կհանդիպեն Հայաստանում նոր բիզնես սկսելու ճանապարհին։ Արդյոք Հայաստանի Հանրապետության կառավարությունը խրախուսում է փոքր և միջին բիզնեսի զարգացմանը։ Սա երիտասարդներին հուզող առաջնահերթ հարցերից մեկն է, որը և պատճառ դարձավ Երևանի բուհերի ուսանողների մոտ խնդրի քննարկման վերաբերյալ բանավեճ ստեղծելու համար։ Բանավեճի նպատակն է քննարկել մեր հասարակության արդի խնդիրները։ Խմբերը բաղկացած են երկու ճակատից՝ դեմ և կողմ դիրքորոշմամբ։ Ամեն կողմ իր հերթին հանդես եկավ կառուցողական կողմնորոշմամբ, որից հետո տեղի ունեցավ քննարկում և ամփոփելով բանավեճի թեման ամրապնդեցին դիրքորոշումները։ Ըստ ինձ կարևոր են այնքանով, որ մենք բացի այս ամենից սովորում, իմանում ենք շատ տվյալներ պետության հետ կապված, սովորում ենք ինտերնետից օգտվել, այսպես ասած, որտեղ մեր ինտերի հիմնականում մենք ձեռք ենք բերում այդ պետական կայքերից, ինտերնետային, ու բացի դա սովորում ենք ճիշտ խոսել հռետորական ոչ ենք սովորում։ Մեր կառավարության ծրագրերը արդարացնելու համար օգտվել եմ Էկոնոմիկայի նախարարության, ինչպես նաև մյուս պետական մեր կառավարության հենց պաշտոնական կայքերից, որտեղ մանրամասն ներկայացված էր թե բոլոր հաշվետվությունները ամբողջ տարվա, ինչպես նաև բոլոր գործառույթները, որոնք իրենք իրականացնում են, պլյուս դրան նաև օրենքները, որը
որը խորհրդարանն է տալիս ու որ մենք կարողանանք հանգիստ օգտվել ու սովորենք մեր այսպես ասած իրավունքները ամեն։ Ընդդեմ առաջին կառավարության օրենքի փոփոխությունները պաշտպանում են ՊՄՑ-ների իրավունքները։ ՊՄՑ-ների իրավունքների պաշտպանությունը կատարվում է օրենսդրական բոլոր մակարդակներով։ Ըստ Հայաստանի Սահմանադրության 33-րդ հոդվածի առաջին կետի յուրաքանչյուր ոք ունի օրենքով չարտարված ձեռնարկատիրական գործունեության զբաղվելու իրավունք։ ՊՄՑ պետական աջակցության մասին օրենքում կատարվել են որոշակի փոփոխություններ 2010 թվականին, որոնց նպատակն է եղել համահունչ դարձնել ՊՄՑ չափորոշիչները Եվրոպական միության երկրներում ընդունված չափորոշիչներին։ Բանավեճի ընթացքում առանձնացել ենք պնդումներ, հիմա չեմ ցանկանում փակագծերը բացել, կասեմ հիմնական այն պնդումը, որը ինքնին հանդիսանում է արմատացած, դա մենաշնորն է, այլ կերպ ասած մոնոպոլիաները։ Բանավեճում եմ ես 15 տարեկանից, հիմնականում հենց ինքնիշանշանակի հիմնադրամի նախաձեռնությամբ, դեռ դպրոցական բանավեճերից, հիմա արդեն ուսանողականի։ Անժտելի փաստ երողելու գործով արկայ է բիզնես ակավորման բարձր տոկոսադրույքները, որոնք կատարվում են միջինում 15% առավելում, առավելագույնը 24% առավելում, թողումը բանկ սկետերի է։ Ըստ Հայաստանի գործադիների հանրապետական միության տվյալների, Հայաստանում ՊՄՑ-ի վարկավորման ծավալները 2001-2002 թվականին կազմել է 30-ից 40 միլիոն դոլար, 2007-2008 թվականին 20 միլիոն դոլար, իսկ 2012 թվականին շուրջ 20 միլիոն դոլար։ Սա թերևս հաստատում է այն, որ բազմաթիվ սուբյեկտներ չեն համարձակվում բիզնես սկսել նման տոկոսադրույքներով։ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունն աջակցում է այս ծրագրին ժողովրդավարական հանձնաժողովի դրամաշնորհի շրջանակում։ Եվ ես հպարտ եմ, որ այսօր ներկայ եմ բանավեճին։ Լսեցի երկու կողմերին էլ, ինձ ուրախացրեց այն փաստը, որ երիտասարդները լավ ինֆորմացված են և կարողանում են հիմնավորել իրենց դիրքորոշումները։ Սակայն չեմ կարող ասել, թե ես որ թիմի կողմից եմ, քանի որ ինքս բանավեճի անմիջական մասնակից չեմ։ Հետաքրքիր էր լսել, թե ինչպես դեմ կողմը հակառակ կողմին հարցրեց, թե ունեն արդյոք հաջողության պատմություն։ Շատ կարևոր է ունենալ հաջողության պատմություններ։ Հաճախ երիտասարդները լսելով Հայաստանի Հանրապետության աշխատաշուկայի մասին, բիզնեսին վերաբերող քննադատությունները կամ դրական կարծիքները ոչ միշտ են ճիշտ կողմնորոշվում։ Թե իրոք արժե գնալ դեպի բիզնես, արդյոք բիզնեսը մի ճահիճ չէ, որտեղ կարող են սուզվել և խեղդվել։ Այս և նմանատիպ հարցերի պատասխանները ստանալու նպատակով բիզնեսում առաջին քայլեր կատարող և ծաղկուն հեռանկարներ ունեցող երիտասարդները հանդիպեցին բիզնեսի գործում արդեն իսկ իրենց դերն ու ուրույն տեղը գտած անհատ ձեռներեցների հետ։ Պարզապես պետք է ռիսկ անել, սկսել, ապավագրել իրենց ռիսկերը, այդ թվում ասենք այն ոլորտ, որտեղ մտնում են, լավ կլինի դա ապրանքային նշաններով ապավագրեն, այսինքն գրանցեն ապրանքային նշաններ եւ այլն, եւ ռիսկով սկսեն գործունեություն ծավալել։ Շատ-շատ հարցեր կա, շատ ոլորտներ կա, որոնք դեռևս բաց են, եւ այնտեղ գործունեություն ծավալելու համար դաշտը ազատ է ու կարելի է ընդհանրություն անել եւ ստեղծել նոր բիզնեսներ։ Առաջի հերթին երևի թե սկսնագործարանը պետք է մի քիչ հանգիստ հոգնել, մի որոշ ժամանակ, գոնե 1 տարի, 2 տարի, չանհանգստացնել տարբեր մարմիններից և ավելնորդ լարվածություններ չստեղծել, որպեսզի ինքը կարողանա հասկանա, թե ինքը ինչ է անում, կարողանա մի փոքր աճել և նոր կարողանալ արդեն իր դերն ու լուման ունենալ պետության ընդհանուր կայացման գործում։ Ես կարող եմ ասել, որ առաջի հերթին գտնեն իրենց ուժեղ կողմը և հասկանան, որտեղ իրենք կարող են հաջողություն ունենալ, հստակ մշակել իրենց բիզնես գաղափարը, մի կողմ դնել վախերը և ստիրատիպները, որ ժողովրդի մեջ ասում են, այդ ասում բառ թողնել մի կողմ և փորձեն ինքնուրույն հասկանալ, թե ինչ է կատարվում իրականում, և ավելի ռիսկով առաջ գնալ։ Հանդիպման ընթացքում քննարկվեց, թե ինչ մարտահրավերեր կան, ինչ պետք է ձեռնարկել, եթե ուզում ես նոր բիզնես սկսել, ինչպես պիտի յուրաքանչյուր անհատ իրեն դրսևորի գործի մեջ, ինչ կանոնների հետևի և ինչպես ուղորդվի։ Մասնակցում եմ ես ծրագրին, սեմինարին, որպեսի ավելի ռեալ ընկալեմ, ինչպեսի դժվարությունների կարող եմ հանդիպել, ինչպեսի խնդիրներ կառաջանան, եթե ես սկսեմ այս ոլորտում ինչ-որ քայլեր ձեռնարկել։ Լսեցի տարբեր անհատ ձեռնարկիչների, որոնք արդեն գործունեություն են ծավալել, ինչպեսի խնդիրներ են ունեցել իրենք, ինչպես են փորձել լուծել իրենք, ում է հաջողվել, ում չի հաջողվել, դրանք հաշվի առնեմ հաստատ եսին գործունեություն ծավալել։ Կարևոր է հիշել, որ բիզնեսում ցանկացած ձախողում նշանակում է ռեսուրսների կորուստ, լինի դա փողի, գույքի, թե հոգեբանական։ Այդ իսկ պատճառով Գագիկ Մակարյանը խորհուրդ է տալիս երիտասարդներին հստակ իմանալ, թե ինչ են ուզում անել,
ունենալ հղկված ծրագիր և ռեսուրսների արկայություն, մի կողմ դնելով արկածախնդրությունը, հումորը և թեթևամիտ վերաբերմունքը։ Մեր ընտրությունը զարգանալու կարիք ունի և մեր պետությունը պետք է դառնա մրցունակ պետություն, իսկ երիտասարդները իրենց համարձակ խիզախ մտքերով կարող են այնպիսի ոլորտներում սկսել բիզնես, որը որ այսօրվա ստանդարտ ոլորտներից խիստ տարբերվում է։ Ինչու, որովհետև քանի որ խորհրդային փլուզումից հետո երբ որ բիզնեսը սկսեց զարգանալ, մեկը մեկին նայելով հաճախ նույն բաները սկսեցին անել, բայց հիմա եկել է ժամանակը, որ արդեն որոշ ոլորտներ զարգանան և այդ ոլորտները լինեն ավելի ինովատիվ։ Իսկ ուրջ է, որ աշխարհում խոսում են ինովատիվ ձեռնարկությունների մասին, այսինքն ձեռնարկություններ, որոնք որ բարձր տեխնոլոգիաների կամ բարձր արդյունավետության կամ կառավարման ճիշտ համակարգի ինովատիվ նաև այդ ուղություններով գործող ձեռնարկություններ և հետևաբար նրանք ունեն ավելի բարձր շահույթ, ավելի եկամտաբեր են և ավելի կայուն են, sustainable ասել են ասած։ Հետևաբար ես կարծում եմ երիտասարդների մեջ այդ ավյունը կա, այդ նպատակը կա։ Մեր ծրագրի նպատակն է ոչ միայն ավելացնել գիտելիքները և ունակությունները երիտասարդների, այլ նաև խթանել նրանց ուղղակի անմիջական գործնական մասնակցությունը ընդհանրապես ՓՄԾ-ների զարգացման մեջ Հայաստանի Հանրապետությունում։ Ծրագիրը, որ հիմա իրականացվում է Հայաստանի Հանրապետության 7 բուհերում և ներառում է այդ բուհերի ուսանողներին։ Հուսով ենք, որ ինքը կունենա իրոք իրական արդյունքներ և դրանով իսկ մենք մեր փոքրիկ նման կունենանք փոքրիկ և միջին ձեռնարկատիրության զարգացման մեջ Հայաստանի Հանրապետությունում։ Շատ կարևոր է Հայաստանում ունենալ ծրագրեր, որոնք երիտասարդներին թույլ կտան ստեղծել սեփական բիզնես ծրագրեր, ինչպես նաև կօգնեն պետությանը ունենալու գրագետ ու կիրթ մասնագետներ։ Համոզված ենք, որ Ջինիշյանի անվան հիշատակի հիմնադրամի կողմից իրականացված ծրագրերը կծառայեն իրենց նպատակին։